երբ ենք տեղը հանելու այդ մարդկանց։ Այդ կինը ցանկանում է ամեն ինչ, և նրան չի հետաքրքրում, ում վրայով կանցնի։ Դուք եք Դոնյան։ Ինչ ափսոս։ Բայց մահացածները չեն խոսում։ Տղամարդկանց պետք է օգտագործես ըստ քո հմաճյուկների ու հարմարավետության։ Երեխայիս գլուխը հիմարություններով մի լցրու, գնա քո աղջկան դասը։ Նրա անունը այլևս չտաս։ Իսկապես ուզում եմ իմանալ, ով է ինձ լույս աշխարհ բերել։ Ով է այս կինը։ Ես գիտեմ ևս մեկին, ով ձեզ նման սառն է։ Տպավորիչ դաջվածք է, այն տեսել եմ 20 տարի առաջ, երբ այդ տղամարդիկ ինձ այդքան ցավ պատճառեցին։